Մինչև էս պատերազմը չեմ ընդունել բարոյական հաղթանակ արտահայտությունը, բայց այս պատերազմը դա բացուցեց։ Մարդը մարդու հետ տետատետ, հակառակորդը ոչ մի շանս չուներ։ Մեր միզին, որը արժեր 100 վարսկանի, քաջ, անվախ, չգիտեմ, առուս տղեկ են, իրոք առուս տղեկ են, ժամկետն այն տղեկ կան, որ գազան տղեկ են։ Ինչ ունենք այս պահին, ինչը որ կարողացել ենք պահել, դա հենց գնացողների ձեռքբերումն է։ Եթե ոչ մեկ չգնար, ես էլ չէինք ունենա, մեր տունն էլ չէինք ունենա։ Պետք է անընդհատ դուխ տաս, սենց ասած, դուխով եղնես, դուխ տաս։ Սենց բան, եթե դու կամավոր ես, ժամկետային ինչ ես, որ օրենքով սահմանված կարգով քո պարտքն ես տալիս հայրենիքին, եթե դու պայմանագրային չես ու դու ինչ-որ գումարի կամ կենսակերպ ապահովելու համար չես, հա, զինված ուժերում ու դու կամավոր ես ու հասկանում ես, որ ամեն վայրկյան կյանքդ ավտանգի տակ, բայց դու կանգնած քու տեղում մի սանտիմետր հետ չես գնում, դա նրանից է, որ դու գնացել ես գիտակցելով, դու գիտես քի ես գնացել, համոզվես դու պրոնես ու հաղագին ունեմ ես պահին կաս պատրաստա ու ցանկացած պահի պատրաստեմ նորից կանգնել շարք։ Անկեղծ ասած հպարտ էի, հպարտություն է ամեն ինչից զատ, այդ հպարտությունը հետո ես զգում արդեն, որովհետև մինչ հպարտ եղնելը լիքը ուրիշ մտածելու բաներ կա, նախանհանգիստ ես, հետո վախը, երբ որ բարեհաջող հետ են գալիս, այդ ժամանակ էմոցիաներ լրիվ արտահայտ։ Հայրենիքը ես եմ, իմ հարազատներն են, իմ սրբություններն են, իմ տունն է, իմ ոչախն է, իմ միջավայրն է, այդ ամեն ինչն է ինձ համար հայրենիքում, մի բան շատ պարզ է, մենք էլ ժամանակը պետք է ռեալ գնահատենք, 12 ժամ գլուխներս կախ աշխատենք, որ ես երկիրը երկիր դառնա, գլուխներս կախ, առանց խոսալու պետք է շատ աշխատենք, քիչ խոսենք, պետք է մեր ժամանակը շատ ճիշտ գնահատենք։